Լրատվական թողարկումն է Ազատության ուղիղ եթերում, խոսելու ենք ներքաղաքական թեմայով, մեր հյուրը Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր, բայց կուսակցությունը լքած Արագած Ախոյանն է, շնորհակալ եմ պարոն Ախոյան մեր հրավեր ընդունելու համար, նախ պարոն Ախոյան, հիմա ԲՀԿ-ի հետ ընդհանրապես կապ չունեք դուք։ Ուրեմն ասեմ, որ նախ բարև ձեզ, հարգելի ռուսադիտող, շնորհակալ եմ հրավերքի համար։ Իհարկե դրանք այն հարցերից մեկն է, որը միշտ հետարշել է մեր հանրությանը և ես միշտ փորձել եմ հնարավորինս բացատրել իմ տեսանկյունը։ Ուրեմն ասեմ, որ ԲՀԿ խմբակցության անդամների հետ շատ մտերիմ հարաբերությունների մեջ եմ, որովհետև այս տարիների ընթացքում ես կարողացա ոչ միայն աշխատել, այլ նաև ձևավորել այն քաղաքական մշակույթը, ասենք փոխադարձ հարգանքի, անկախ քաղաքական դիրքորոշմանը և կարողացանք, ասենք, այդ հարաբերությունները մարդկային բոլորը պահել։ Բոլորի հետ ունեմ ուրեմն հրաշալի հարաբերություններ, բայց քաղաքական դիրքորոշման ուրեմն խնդիր կար, այն ժամանակ, երբ որ ԲՀԿ-ի վեկտորը փոխվեց դեպի մեկ այլ ուղությամբ, ես պատրաստ չէի դրա, որովհետև կային որոշակի գործառույթներ, որով որ ես զբաղվում էի, դա Արևմտյան Հայաստանի տարածքում ուրեմն գործառույթներն էին, որոնք որ անհնար էր իրագործել նման ուրեմն դիրքորոշում ունեցող խմբակցության հետ։ Եվ հետո էլի ամեն ինչ նորմալացավ, ամեն ինչ նորից հարաբերությունները շտկվեց, բոլորի հետ ունեմ հրաշալի հարաբերություններ։ Պարոն Ախոյան, մեր զրույցի հիմնական պատճառը փաստորեն այն է, որ որոշել եք հանրապետական կուսակցության ցուցակով գնալ ընտրությունների։ Սա արդյոք նշանակում է, որ նաև անդամակցելու եք հանրապետականին։ Նախ սկսենք, թե ինչի ենք որոշել կամ վերջնական է դա արդյոք, թե ոչ։ Ուրեմն դեռ վերջնական ոչինչ, ասենք, ամրագրված չէ, բայց կան, գիտեք, քաղաքական վերադասարումների այս արդյունքում, ինչպես բոլորը, այնպես էլ ես ունեցել եմ տարբեր տիպի բանակցություններ, տարբեր խմբակցություններ, տարբեր կուսակցություններ հետ եւ բնականաբար ինձ ավելի այս պահին իմ գործառույթերի համար ավելի ուրեմն նպատակահարմար է, որպեսզի լինենք հանրապետական խմբակցության ուրեմն ռեյտինգային ցուցակում, ինչու՞։ Որովհետև նախ այնտեղից, որտեղ որ ես ընտրվել եմ միշտ եւ ունեմ, ասենք, որոշակի էլեկտորատ, դա ուրեմն հիմնականում գաղթական ժողովուրդ են։ Եվ բոլորը ես 7 տարի բոլորը գիտեն ես ինչով եմ զբաղված, քանի այցեր ունենք, ինչ մշակութային ուրեմն գործողություններ են կատարել մեր Արևմտյան Հայաստանի տարածքում կամ այսօրվա սահմաններով Թուրքիայում։ Եվ բնականաբար այդ գործառույթները իրականացնելու համար հարկավոր են որոշակի հարաբերություններ, այն էլ ադեկվատ, հաճախ շատ ադեկվատ, ասենք, որոշումներ, որոնք որ կարելի է միմիայն դա կատարել իշխող կուսակցության, այսինքն համապատասխան ուրեմն գերատեսչությունների կամ ասենք մարմինների հետ կամ նախարարությունների հետ։ Իսկ պետք է իշխանության հետ լինի։ Գիտեք, չեք կարող լինել, ասենք, մեկ այլ տեղ եւ նման, ասենք, անմիջական կոնտակտներ միշտ ունենալ, ասենք, որոշակի գերատեսչությունների հետ։ Ինչ վերաբերում է ուրեմն Բարգավաճ Հայաստանից եք կարողանում։ Ուրեմն Բարգավաճ Հայաստանից, հա, չէ, էլի խնդիր չկա, բայց էլի եմ կրկնում, ավելի մի տեսակ հեշտացված կլինի այդ process-ները։ Երկրորդը, ի՞նչ տարբերություն որ կուսակցությունից կարող եք ինձ ասել, ես եմ հարցնալիս, ինչը տարբերվում է։ Պարոն Ախոյան, Բարգավաճ Հայաստանի ու հանրապետական միջև տարբերություն չկա։ Ես կարծում եմ, որ այնքան էլ չկա, որտեղ ինչի մեկան դիմադիրը մեկի իշխանություն։ ԲՀԿ-ն ընդդիմադիր չէ։ Ես չեմ կարծում, որ ուտած ծայրայղ ընդդիմադիրը ընդդիմադիր է եւ չեմ էլ պատկերացնում։ Բայց իշխանափոխության էին գնում իրականում։ Դե գնում էին։ Այն ժամանակ գնում էին, դուք ասեք, անցյալը որ գնում էին։ Հիմա գնում են։ Չեն գնում։ Չեմ լսել։ Չեմ լսել։ Ես ակնհայտ չեմ իշխանափոխության։ Ահա։ Ես դրա, ասենք, ոչ կարիքն եմ տեսնում, ոչ էլ դրա նպատակը։ Գիտեք, երբ որ մի բան ուզում ենք փոխենք ընդհանրապես կյանքում, պետք է հաշվի առնել, ինչ-ինչի հետ ենք փոխում, հա, որը որի հետ ենք փոխում, ի՞նչ ենք փոխում, փոխում ենք որի՞ չանենք։ Պետք չի փոխել Հայաստանը։ Չէ, կարծում եմ, լիքը չլուծված խնդիրներ կան, բավականին, ոչ ոք դրա մասին չի ուզում չխոսել, ես բարձրաձայն խոսեմ, որ թե ինչքան դեռ չլուծված խնդիրներ կան և ժողովրդի առջև, դրանք կապված են մեր տնտեսության զարգացման հետ, կապված են այսօրվա ժողովրդի վիճակի հետ, դրանից ոչ ոք չի խուսափում։ Ով է մեղավորը, հարցնում է ժողովուրդը։ Բայց փոխողը,
Ո՞վ է փոխողը։ Նմեթեք նայենք, այսօր անդիմադիր դաշտը նայեք, տեսեք։ Կան դիմադիր, ես եմ արսնալիս։ Ցույց տվեք ինձ անդիմադիր, գնա միգուցե սկսեմ աշխատել։ ԲՀԿ ղեկավար Նաիրա Զոհրաբյանը հայտարարում է, որ իրենք անդիմադիր են։ Գիտեք, ուրիշ բան է հայտարարել, կա անդիմության տարբեր, ուրեմն կատեգորիաներ։ Կա խոր անդիմություն, կա, ասենք, մի քիչ փափուկ անդիմություն եւ կա անդիմություն։ Հիմա ես չգիտեմ, որ անդիմության կուրսն է որտե գրում, բայց ամենայն դեպս ճիշտ է, հարցերը շատ կտրուկ է բարձրացնում Նաիրա Զորաբյանը, որին շատ հարգում եմ, շատ սիրում եմ, ասում եմ, շատ մտերիմ ենք, մենք համարյա շաբաթական մի քանի անգամ խոսում ենք միասին, որոշ հարցերի կոնսուլտացիա, կարծիք եմ առնում, որտեղ ինքը իսկապես քաղաքականության մեջ քաղաքական գործիչ է ինձ համար, հա, բայց դա չի նշանակում, որ միշտ համաձայն ենք այդ, ասենք, ձևաչափերի հետ կամ խոսում են, ասում են, բայց կոնկրետ նպատակ, կոնկրետ, ասենք, չէ, ծրագիր, ես չեմ տեսել երբեից։ Չկա, եթե կոնկրետ ծրագիր լինի, չէ, երբեմից է չի եղել հայեցակարգ, թե ինչը ինչա պետք անել, գործողությունների ինչ ընթացք, էսկալացիա կարա, ասենք, ունենա, ասենք, տվյալ, ասենք, գործներությունում, հա, այնպես վերկանալ, ասել, հայտարարել, դա բավական չէ, անդիմադիր լինելու համար, պարզ ասեմ։ Պարոն Ախուն, ի վերջո, հա, հիմա ԲՀԿ-ն դուք չեք համարում անդիմություն։ Գիտեք, ես չէ, որ պիտի համարեմ, թե չհամարեմ, դեռ ամեն ինչ արջվում է, ցավոք սրտի մենք տեսանք ԲՀԿ-ի հետ, ի՞նչ տեղ ունեցավ, հավատացեք, ես մեծ ափսոսանքով եմ վերաբերվում, ես այնտեղ շատ լավ բաներ եմ տեսել, ԲՀԿ-ի ոչ մի վատման չեմ կարող ասել։ Գիտեք, այնտեղ հավաքված մարդիկ այն ժամանակ, մենք ոնց միացանք քաղաքականությանը, մենք որոշեցինք, որ պիտանի լինենք մեր երկրին, մեր ժողովրդին, եւ հիմնականում այնտեղ հավաքվածների երևի թե 90%-ը, օրինակ մեր падգամավորների, բոլորը են, ասենք, երբևիցե քաղաքականության մեջ չեղած այն ժամանակ, այսինքն մի այսպես մասա էր, որը որ հրաշալի մաքրություն կար մեջները, եւ այդ մարդիկ այս տարիների ընթացքում իրենց սեփական ռեսուրսների հաշվին իրենց կարողացան պահել, ուրեմն, եւ հեղինակություն, եւ ամեն ինչ արեցին ժողովրդի համար, ես եղել եմ այն ժամանակ, ասենք, այդ դրա շարքերում, առաջի շարքերում գտնվողներից մեկը, եւ շատ դժվար է եղել, գիտեք, եւ հետո տեսանք ինչ տեղի ունեցավ, մի տեսակ տրավմա տարան, ԲՀԿ-ի ժողովուրդը տրավմա տարան, իմ ընկերները, իմ գործընկերները, եւ ասենք, հիմա նորից, ասենք, վերականգնելու պրոցեսի մեջ են, ես չգիտեմ, չեմ շփվում, միայն բարին եմ ցանկանում, այդքանով սահմանափակում ենք, դրա համար ավել բան չեմ կարող ասել։ Պարոն Ախուն, երբ որ Գագիկ Ծառուկյանը վերադարձավ քաղաքականություն, այդ թեման դեռ կանդրադառն ենք իհարկե, շատ էին կարծիքները, որ այն падգամավորները, այն անձին, ովքեր հեռացան ԲՀԿ-ից վատ օրերին, հիմա փոշմանում են, որ Գագիկ Ծառուկյանը վերադարձավ, իրենք ԲՀԿ-ում չեն, դուք փոշմանում եք։ Ես ԲՀԿ-ի լավ օրերին եմ հեռացել։ Ահա։ Ասա վատ օրերին չեմ հեռացել, լավ օրերին։ Ահա։ Ես դա ունեմ հիմնավորված, բազմիցս խոսել եմ դրա մասին։ Լավ օրեր էին այդ ժամանակ։ Այո, առաջնոց լավ օրեր էին, մենք չգիտենք, հետո մեկ շաբաթ հետո, երկու օր հետո ինչա լինելու։ Հա, միգուցե ես սենց ինձ համար վատ օրերին եմ հեռացել, այսինքն չիմանալով վաղվա ինչ ճակատագրի արժանանալու երկիրը։ Իսկ Գագիկ Ծառուկյանը միշտ ասել եմ եւ հիմա էլ կրկնում եմ, այն կերպարն է, որ ունի իր տեղն ու դերը մեր քաղաքական հասարակական կյանքում։ Նա մի կերպար է, որի մեջ մարդիկ հույս են տեսնում, հավատ են տեսնում, ես տեսել եմ, թե ինչպես են, ասենք, մարդիկ, ուրեմն, հավատով մոտենում այդ անձնավորությանը, եւ հետարքի գիտեք ինչն է, կարևոր չի, թե ինչքան քաղաքական, ասենք, կատեգորիան, մինչեւ որտեղ ասում եւ որտեղ սահմանում, փորձը ցույց տվեց, որ նման կերպարների կարիք ունի մեր ժողովուրդը։ Գագիկ Ծառուկյանի հենց զորությունը կայանում է այդ իր կերպարի մեջ։ Իսկ մնացած քաղաքական առումներով, գիտեք ինչ կա, սա քաղաքականություն է, կա տարբեր դիրքորոշումներ։ Այնպես թող չստացվի կամ ինչ-որ տպավորություն ստեղծենք, թե մենք, գիտեք ինչ կա, մենք
հերացել ենք, դռները փակել ենք, իրար մենք տեսնելուց բարևում ենք, նորմալ մարդավարի։ Չեք նեղացել իրարից։ Գիտեք, նեղանալու բան չկա, նեղանալը քաղաքական կատեգորիա չի, հիշեք։ Չէ, բայց մարդկային է։ Լսեք, ոչ ոք ոչ մեկի չի զակսավորել։ Մենք մարդիկ ենք, անհատներ ենք, որոնք որ կարող ենք ունենալ անձնական հարաբերություններ, բայց քաղաքական տարբեր դիրքորոշումներ։ Այսօր եկեք գնանք մեր ցանկացած հայկական ընտանիք, նույնիսկ գյուղերում դուք տեսեք եղբայրը եղբորը հետ, ասեք կարող է տարբեր ճամբարներում ըլնել։ Վերածում են անձնական թշնամության, հետո այնպես գյուղը բաշխվում է մի քանի մասի բան, այս մշակույթին վերջապես դնել։ Հիմա չէիք ուզի Ծառուկյանի հետ լինել։ Անկեղծ ասած չէ։ Ինչու՞։ Որովհետև դա իմ խնդիրն է, դա իմ ասենք ոնց ասեմ ձեզ, իմ համոզմունքը, կուզենամ ընկերություն անել, բայց ոչ քաղաքականության մեջ։ Իսկ հանրապետական ինչու եք գնում այդ դեպքում։ Բայց ով ասաց, որ ես վերջնական գնում եմ հանրապետական։ Կա որոշակի հանրապետական գնալը։ Նախ հանրապետական չեն գնում, ես անկուսակցական եմ։ Ուսակցանը չեք անցնում, ցուցակով եք։ Այո, այսօրվա սահմանադրությունը, ուրեմն աս ինչ է ասում, որ պետք է անպայման, եթե ուզում ենք լինենք ազգային ժողովի պատգամավոր, ուրեմն պետք է անպայման ընդգրկված լինենք որևիցե ուսակցության ռեյտինգային ցուցակում։ Ճիշտ է։ Այո։ Հիմա դրա համար ես ընտրել եմ, ուրեմն այս ցուցակը դեռելի վերջնական չի, ես դրա մասին վերջնական չեմ խոսում, ես մի քանի օրից հստակ ինքս կհայտարարեմ դրա մասին, թե ո՞ն է։ Գիտեք, դա տենց եմ նպատակ առմար գտել եւ ելի եմ կրկնում իմ գործառույթներին ավելի հեշտացնի։ Ես ամեն օր, գիտեք, ամեն օր զանգերի մեջ եմ, ոչ անձնական խնդիրների, այլ ընդհանրապես կապված, ասենք, խնդիրներ, որոնք առաջացնում են դիվանագիտականներ, դիվանագիտական հարաբերություններ չունեցած երկրի հետ, թշնամական պետության մեջ, պատկերացնում եք, ես մի կերպար եմ, որը անընդհատ հարցեր են լինում եւ անընդհատ լուծման կարիքներ ունեմ։ Ես չեմ կարող լինել, ես ուզում եմ մի քիչ այդ ձերբազատում։ Եվ երկրորդը, ինչի ենք մենք մոռանում վերջի բարեփոխումների մասին։ Ասենք հանրապետությունը ինչեր են կատարում։ Տեսնու եք, փառք Աստծո, ասենք եկել է մի մարդ, որը որ նախնիների հանդեպ ոչինչ չունեմ, անկեղծն ասում, բայց մարդ, որին որ ժողովուրդը հավատաց եւ հավատում են, որ կզարգանա մեր երկրում տնտեսությունը, որ կամաց-կամաց կվերանան այն, ասենք, չընդունված, ուրեմն աշխատելա ոճը, որը որ գոյություն ուներ, դրա մասին ես չեմ համաճում խոսել, ես ինքս բազմիցս քննադատել եմ, եւ կամաց-կամաց, ասենք, մեր երկիրը կտանենք դեպի զարգացման այնպիսի մի հարթակ, որտեղից որ ասենք հեշտ կլինի եւ երկրում ապրելը, եւ հավատը երկրի նկատմամբ վերականգնելու։ Կարծում եմ, որ այդ պրոցեսի մեջ կարելի է դերակատարություն ունենալ։ Գիտեք, միշտ իմացեք, առջևից գնացող, դա լինի մեքենա, դա լինի իշխանություն, դա լինի, ասենք, լիդեր, անհատ, միշտ ինքը խոցելի է, որովհետև բոլորը հետևից տեսնում են, թե նա ինչ, ասենք, մեքենան, ասենք, ինչ փոսընկավ, իրանք չեն ընկնում, տեսնում են, մեկի ինչ սխալ թույլ տվեց, նրանք չեն կրկնում, ավելի հեշտ է հետևից գնալը։ Եվ իշխանություն ինչ է նշանակում։ Իշխանություն նշանակում է ծառայություն, բեռ վերցնել, պատասխանատվություն վերցնել, ոչ միայն տնտեսության ոլորտում, այլ նաև երկրի անվտանգության ոլորտում եւ այլ եւան։ Այո, ես պատրաստ եմ այդ ոլորտներից որոշակի բեռ վերցնել ինձ վրա, որը վերաբերում է պետական անվտանգության, պետական արտաքին քաղաքականության մեջ։ Սա ասել, որ բոլորը լսեն եւ իմանան։ Եվ այնտեղ ես լուրջ դերակատարություն կա կոնկրետ պաշտոնը ենթադրում, թե ոչ, դա հասարակական գործունեություն է։ Ես նաև արևմտյան ազգային համագումար կազմակերպության ազգային խորհրդի անդամ եմ, Թուրքիայի տարածքում աշխատանքային խմբի անդամ, երկու օր առաջ վերադարձանք Բեռլինից, որտեղ առաջի անգամ պատմության մեջ Փոքր Ասիայում ապրող ժողովուրդներին կարողացանք հավաքել, նստացնել մի կլոր սեղանի շուրջ, 70 հոգի տարբեր երկրներից եւ ասեմ, տարբեր ազգություններ հավաքվեցին եւ որոշեցինք, որ ստեղծվում է մի կառույց, որի թիրախը լինելու է թուրքական ազգային համոլությունը, այսինքն ընդհանուր իրավունքների շուրջ համախմբման պրոցես։ Սա շատ կարեւոր բան է, առաջի անգամ պատմության մեջ քրդերը, եզդիները,
Zaza Alevinere, Hayre, Bolore, Mihoskov, Ente, Pontatsi Winere, Havak Fumen, Asorinere, որպեսի իրենց իրավունքները Պարոն Ախան, իհարկե դա կարևոր թեմա է, բայց հիմա կրկին վերադառնալով ներքաղաքական թեմային, քանի որ դա է զրույցի հիմնական թեման, հա, ի վերջո պարոն Ախան, ում հետ եք քննարկել հանրապետականի ցուցակով գնալու հնարավորությունը, որոշումը։ Գիտեք, այնքան հետարքիր բան եք ասում, դուք մեկ-մեկ լրագրողների հարցերը նենց է, ոնց որ ասեք, նույն հարցն են տալիս, էլի, ասենք նորաստեղ զույգերին, ով առաջարկ արեց, ով ինչ ասեց, ինչ ասեց, դա կարևոր չի, էլի, չեմ կարող կարծում, որ ես եթերից, այսպիսի լուրջ եթերից, այդ մանրամասնությունների դետալների մեջ խորանանք եւ այլն եւ այլն։ Մի տեսակ, գիտեք, դա ձևավորվում է ոչ թե մի օրվա մեջ, այլ իշեք տարիների ընթացքում։ Երբ որ շփումների արդյունքում ստեղծվում է համապատասխան սիմպաթիա մարդկանց թմային, ասենք, բաների եւ միշտ եղել են լավ հարաբերությունների մեջ եւ հենց չէր որ գնայինք, գիտեք ինչ կա, ասենք, գիտեք առաջարկ ենք անում, էլի, դից բան չկա, կա ընդհանուր ինչ որ ձևավորվող, ասած, ինչ որ մի կումուֆլյատիվ, ասած, մի process, որը վերում է, ասենք, նման եզրահանգության։ Մի խոսքով անուն տալ չեք ուզում։ Չէ, իհարկե չեմ։ Շատ լավ։ Պարոն Ախոյան, ի վերջո ասացիք, որ ձեզ համար ծանր օրեր էին այն ժամանակ, երբ որ հեռացակ ԲՀԿ-ից, հա, լավ օրեր չէին, հա։ Այդ օրերին որպես հիմնական պատճառ շատերը հենց համարում են Սերժ Սարգսյանի հայտնի ելույթը եւ դրանից հետո հանրապետականի ելույթները, որտեղ նրանք ասում են, որ Ծառուկյանը պետք է հեռանա քաղաքականությունից, եւ հիմա ծանր օրերի համար, ովքեր շատերի համար ինձ էս մարդկանց պատասխանատու, դուք ո՞նց եք իրենց հետ համագործակցելու։ Ո՞ւմ հետ։ Հանրապետականը։ Գիտեք, էլի դուք հարցը տանում եք, ասենք, մի ընդհանրապես էպիզոդիկ հատված, որը որ, չգիտեմ ինչի, այսքան կարևորում եք։ Ես ես անկեղծ եմ ասում, բայց այդ օրերին, այո, ծանր էր, երբ որ տեսնում ենք ամեն ինչ անորոշ էր։ Երբ որ այդ process-ները, երբ որ սկսվեցին դեկտեմբերից հանրահավաքները, բան, ես արդեն ասել էի, որ սա ճիշտ ճանապարհ չի, ես չեմ կիսում այս տեսակետը, այս մոտեցումները, այս մեր այս process-ին պետք չեն, ցավոք սրտի կային մարդիկ, որոնք ավելի կոշտ հայտարարություններով, ավելի կոշտ ինչ-որ կարծիքներով ուզում էին ասել, դուք իշխանապողությանը կողմնակից չեք դա։ Իհարկե, երբեք, երբեք մեր երկրին, այս փոքրաթիվ երկրին, դա ոչ հարիր, ոչ էլ պետական պատերազմող երկրի համար դա շատ բարդ եւ շատ վտանգավոր process է, ասեմ, իշխանապողությունը։ Եթե կա իշխանապողություն միմիայն սահմանադրության, ուրեմն օրենքների, սահմանադրական օրենքների սահմաններում, այսինքն դա ընտրություններն են։ Սա մեկ։ Երկրորդը, այդ օրերին ես գիտեմ ինչ եք հարցնելու, հիմա ես ձեզ կասեմ, ես եմ ձեզ հարցեր տալու։ Ուրեմն այդ օրերին, երբ որ ես համաձայն չէի, ես նախորդ արդեն բոլորը գիտեին, որ ես համաձայն չեմ եւ իմ դիրքորոշումը արտահայտել եմ։ Դրա համար առաջինը, որպեսի պիտակ կա, չէ, առնետաված սկսած, որպեսի դա ինձ չվերաբերվի, ես առաջինն եմ իմ դիրքորոշումը գրավոր արտահայտել։ Եվ առանցին, մենակ ես չգիտեի վաղը ինչա լինելու, կամ երկու օր հետո ինչա լինելու, կամ արդյոք լինելու է, չի լինելու, ես իմ դիրքորոշումը ինչպես միշտ ազնիվ շիտակ արտահայտել եմ եւ հիմա էլ եմ արտահայտում եւ բոլորի խորհուրդ եմ տալիս եւ ասում եմ, որ այսօր ամենամեծ խորամանկությունը դա ազնվությունն ու մաքրությունն է, միշտ եղել եմ անկեղծ եւ մաքուր։ Դրա համար այդ հենց այդ բառից, process-ներից խուսափելու համար եմ եղել, նույնիսկ քաղաքականության մեջ անկեղծ եւ մաքուր, ոնց որ հիմա։ Պարոն Ախան, այս օրերին դաշինքներ են ստեղծվում, ուժեր են ձևավորվում, հա, մարդիկ են միանում ի վերջո եւ կա իշխանություն։ Հիմա փաստորեն ստացվում է, որ միայն իշխանությունը չի ուզում իշխանապողություն, դրա համար է գնում։ Իսկ միացող դաշինքները ուզում են իշխանապողություն։ Բոլորը հայտարարում են։ Այդ դուք էլ հայտարարեք, էլի։ Ասա դու էլ ասա, էլի, հիմա ինչ։ Բայց գիտեք, հələ նա տեսակի ո՞նց են միանում, ովքեր են ցած վերադասավորվում։ Այ մարդիկ մեկը ստեղ էր, այսօր հայտվել է մեկ այլ տեղ։ Այն առաջի օրվանից գտնվող մարդ, որ պետքա լիներ, ասենք, այսինչ տեղերում, հա, այսինչ հարկաբաժնի, այսինչ համալներում հայտվել է վերջում։ Նոր մարդիկ են եկել, գնում գալիս են, ինչ որ ասած ամուսնանում են, հետո բաժանում են, ինչ որ ասած բաներ են անում։ Ես դրանք
չեմ ընդունում։ Բայց բոլորը ասում են, որ երկրում փորձում ենք բան փոխել։ Դուք էլ ասեք։ Երկրում բան փոխելը միայն աշխատելու, միայն միանալու, ընդհանուր այլեմ կրկնում, ընդհանուր հարցի շուրջ լինել մաքսիմում անկեղծ, մաքսիմում եւ մաքսիմում համառցակ։ Այդ դեպքում միայն կմտածեն երկրի մասին։ Եթե պետքա, գիտեք ինչ կա ասել այսօր, ժողովուրդը, այս ժողովուրդը ավելի խելացի է, քան մենք բոլորս։ Այս ժողովրդին այլևս ոչ ոք իրանք չունի այս պլաստիլինի տեղ դնելու։ Ինձ որ ասում են, թե ոնց է ստացվում, որ դուք այդքան ձայն եք հավաքում եւ այլն, ասում եմ, լսեք, երբ որ կգնաք այն սարերի մեջ ամենավերջի գյուղը, չէ՞, երբ որ կտեսնեք պատի տակ մի քանի ծերունի են նստած, որը ձեզ թվում է, թե ես էլի ինչ ասենք կավատան, միգուցե նրանք ավելի խելացի են, քան ասես դուք երբեք ավելի խելացի մի ձևացրեք, ժողովրդը ավելի խելացի է, քան մենք, եւ ես համոզված եմ, որ ես նոր հայտարարություններ անող ես այդ միացող դաշինքները բաները, ժողովրդը իր աստեղը շատ լավ գիտի։ Սեյրան Օհանյանին նկատի ունեք։ Չէ, ես անուններ չեմ տալիս, ոչ ոքի անուն չեմ էլ տալու, չփորձեք կանգարձ, ոչ մեկի անուն չեմ էլ տալու, բայց վստահում այս դաշինքներին, որ ընդդիմադիր են։ Եթե վստահ էի, ինձ կլնի էլի, չեմ վստահում։ Դե դուք իշխանապողություն չեք ուզում։ Չեմ վստահում, որտեվ ես հենց վեճներն եմ, ես գիտեմ ինչը ոնց է էլի։ Ոչ մեկի չվստահ են։ Չի, վստահ եք, չեմ էլ օրդորում, ես ինքս չեմ վստահում, որտեվ դուք իմ կարծիքն եք, չէ՞, արսում, ես չեմ վստահում։ Ոչ մի ընդդիմադիրի։ Ոչ մի ընդդիմադիրի։ Շատ լավ, պարոն Ախան, կարող են ձեզ, կարելի ասել մեղադրել, հայ վերջո, կարող են ձեզ մեղադրել, որ ուզում եք պատգամավոր դառնալ, դրա համար եք գնում հանրապետականի։ Գիտեք, պատգամավոր դառնալը ինքնանպատակ չի։ Ահա։ Այ, եթե էլ եմ կրկնում, էլի, ափսոս, մի քիչ չի սազում, էլի, հիմա ես ըստեմ ասեմ, վայ, գիտեք չէ, ես այնքան լավն եմ, ես պետք եմ, ես ասկում, ես այնքան։ Ահա։ Հավատացեք, երբ որ առաջի անգամ մտա ազգային ժողով, դալիճ, շատ խորհրդավոր էր, մի քանի օր հետո մտովի դալիճը բաժանեցի երեք մասի, իհարկե առաջի մասը դա այն օրենսդիրն էր, որը իսկապես մարդիկ պատգամավոր են, երկրորդը, որոնք որ եւ կարողանում են իմիջիայլոց միայն քաղաքական գրագետ լինելով կուսակցություն չես բայ, նաև պետք է ունենալ էլեկտորատ։ Երկրորդ հատվածը նրանք էին, ովքեր որ եւ կարողանում են ձայն բերել տվյալ կուսակցությանը, եւ երրորդ ամենաընդունելի մասան մարդիկ, որոնք ընդամենը կներեք պասաժիր, էլի, ասեք, նստած նման մարդիկ կային։ Ես ինքս ինձ ասացի, եթե կզգաս, որ դու Աստված չանի երրորդ հատվածի մեջ ես, սուսուփուս դուրս արես դալիճից եւ գնա։ Փորձեցի այդ երկրորդ հատվածի մեջ գոնը մնամ։ Հիմա ես կարծում եմ, որ այդ երկրորդ հատվածի լիիրավ անդամ եմ եւ դեռ կարող եմ պետ գալ, դեռ կարող եմ աշխատել, եթե որովիցը մեկը կարողանա այս ամբողջ ծառայությունը բերը վերցնել իր վրա, ցավոք սրտի դրանք բաները, որոնք ես չեմ կարող եթերից ընչեցնել, ուղղակի անվտանգության խնդիր է, դե կարող ես բերը վերցնել իր վրա տանել, մեզ սիրով անելիք չունենք, անելիք չունենք, որովհետև պատգամավորը լելով ինքս ինձ համար ոչ մի բան չեմ ավելացրել, բացի չոր որսելով։ Պարոն Ախան, հիմա մի այսպիսի հարցա, ինչից է կախված ի վերջո վերջնական որոշումը ՀԿ ցուցակով գնալու։ Գիտեք, կարծում եմ, որ ինձ համար կախված է, թե էլ ովքեր են լինելու այդ ռեյտինգային ցուցակի մեջ։ Ահա։ Մի հատ տեսնենք, պետք է ուժերը ճիշտ գնահատել եւ դրանից հետո նոր միայն վերջնական որոշում կայացնել։ Ահա։ Բայց եթե ՀԿ-ով չգնաք, եթե ՀԿ-ով չգնամ, ասեմ, երևի թե չմասնակցեմ։ Երևի թե չմասնակցեմ։ Բայց դրա հավանականը։ Բայց կա էլի առաջարկներ, կան։ Չէ, չեմ ուզում դրա մասին խոսել, մի երկու օրվա հարց է։ Եկեք երկուորից բարձ կլինի։ Հա, մի երկու օրից կարծում եմ, որ բարձ կլինի։ Կավարտենք էս ինտրիգներն էլ կավարտվեն։ Եվ վերջին հարցը Գարիկ Ծառուկյանի վերադարձի ոնց է վերաբերվում։ Նորմալ։ Պետք է որ նա վերադարձի։ Ինքը պահանջված է, ինքը, ես շատ նորմալ եմ ընդունում, ես անկեղծ ասում ճիշտ է, վերադառնալուց հետո չեմ հանդիպել, բայց որ հանդիպեմ, անպայման շատ ջերմ եմ իրան ողջունելու,
հուսով եմ այդ առիթը կլինի եւ մի բան եմ ցանկանում որ մեր սիրելի Ծառուկյանը կողքերը հավաքի շրջապատի այնպիսի մարդկանցով որ իրեն ուժեղացնեն հիմա այդպիսիք են ես չգիտեմ ես հիմա ես վերջի վերադասավորումներից տեղյակ չեմ չէ որ 15 օրա վերադարձա դեռ տեղյակ չեմ Շնորհակալ եմ, պարոն Օսմանյան, հրավեր ընդունելու համար։ Զրուցում ենք Բարգավաճ Հայաստանը կուսակցություն լքած, բայց համանուն խմբակցության անդամ պատգամավոր Արագ Ծախոյանի հետ։